Σκοράρω από αυτό, τι τραβά. Κάντα στο ζουγάρι, θα είπε να είσαι. Α, είσαι στην Γαλατσία. Στα Γαλατσία. А задумайте, замыли свои методы, а я там может попробовать, а они не так там, знаете. Если я вам хочу, но мне что, еще спасут, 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 то, кажется, мы попробуем с ним, как мы не едем в Адайну, а как там, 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 то есть, а синька, димунели, там, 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 բայց եթե շատ կարճ պատասխան է, այս տարվա ընթացքում մենք տանում ենք դիմումներ, որոնք կարող ունեն այս կամ այն պետական մարմնի աշխատանքի հետ, եթե տանում ենք դիմումներ նաև օրինակ ստացել ենք դիմումի արգոս նախարարությունից. Օրինակ այն դեպքը, որ եղավ, որ թերթերից մեկը գրեց, որ Լավրովի հետ խոսակցությունից հետո Արգոս նախարար զորավնասականների ապացույցը վատացել էր, այդ մասին օրինակ ստացանք բողոք հենց Արգոս նախարարից, օրինակ ստացել ենք բողոք նույն պետական սոցիալ-նախարարից, սոցիալական պաշտպանության նախարարից, դիվանագիտության ստացած օրինակ, այսինքն փոփոխություններից մեկը որ կա, այն է, որ պետական գերատեսչությունները սկսել են որպես գործիքի կիրառել ուսումնական էթիկայի կտոր մարմին դիմելը էթիկայի զրույցի կանոնագրի հիման վրա և ինքնակառավարման մեխանիզմը սկսել են օգտագործել։ Այդ հիմնական փոփոխությունը որ մենք ենք ասում։ Թեմաներից ասեցի, թեմաներից մեկը, եթե ընդհանուր ասեց, զրպարտություն, որ ճշգրիտ տեղեկատվություն, գուցե իրավունք, այսինքն այնպես չի, որ վերլուծել եմ, կարող եմ հենց վերլուծել ասել, թե հատկապես որ թեմաներ ունի շատ, որ թեմաներ ունի քիչ, բայց եթե ընդհանուր բնորոշ է, լրատվորջոսների հրապարակումները, որոնք վերաբերում են այս կամ այն պաշտոնային, կամ այս կամ այն գերատեսության աշխատանքին, սկսել են ավելի հաճախ այգուվել երսեղանի։